Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում նրան Տապանն է։ Եվ այժմ Կարեն Սարգսյանի հետ, սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ, մենք ինչպես միշտ ամփոփելու ենք անցնող շաբաթը, բարձրաց Կարեն Սարգսյան։ Մեկ օրվա ընթացքում, բառացիորեն 3, չնայած մենք ամբողջ շաբաթն ենք խորությամբ նայելու, մի շատ հետաքրքիր եւ ոմանց խոսքերով անսպասելի իրադարձություններ տեղի ունեցան, մի քանիսը ես հիմա կթվարկեմ, հետո ընթացքում մենք ասենք մյուսների մասին, բայց մենք խոսում ենք դեռ երեկվա ինֆորմացիայի մասին, իրադարձությունների մասին։ Եվ այսպես, Հայաստանը եւ Ադրբեջանը համատեղ հայտարարություն ընդունեցին։ Ադրբեջանը, Ալիևը հայտարարեց արտահերթ նախագահական ընտրությունների մասին։ Հայտնի դարձավ Մոսկվայում կամ Ռուսաստանում ընտրությունների օրը, նախագահական ընտրությունների օրը մարտի 17-ը, կարծեմ։ Թուրքիան եւ Հունաստանը կարծես թե հաշտվում են իրար հետ, չնայած Էրդողանը հիշում ենք, որ ասում էր մեզ անգամ գիշերը սպասեք, անսպասելի, մենք գիշերը կարող ենք գալ եւ հարցակվել։ Իրանի ղեկավարը Մոսկվայում է 5 ժամ փակ դռների ետևում Պուտինի հետ զրույց է ունեցել Իրանի ղեկավարի։ Միացյալ Նահանգների Սենատը չաջակցեց Ուկրաինա, Իսրայելի, Թայվանին օգնություն հատկացնելու գործընթացին։ Եվ Ալիևը, չնայած Օբրայանի ժամանելու նախորդ օրը Ադրբեջանի դիպուկահարը սպանեց հայ զինվորին, չնայած Ալիևը նախորդ օրը ասում էր, որ Վաշինգտոնյան էջը փակված է, պայմանավորվածություն ձեռք բերվեց Միացյալ Նահանգներում Հայաստանի ու Ադրբեջանի միջև հանդիպման մասին։ Եվ իհարկե ամենակարևորը, կներեք, որ մոռացա, 32 հայ գերի վերադարձրեց Ադրբեջանը, երկուսի դիմաց։ Դե այս գործընթացները մի փոքր այդպես չեն, իհարկե այտենց սերտականությունը այտենց չի։ Սկսենք երևի թե համատեղ հայտարարությունից, որի մեջ նաև այդ գերիների 232-ս, բացի դրանից նաև Բաքուն որպես COP26-ի մայրաքաղաք Հայաստանի Հանրապետության բարի կամքի դրսևորում, բարի ժեստ է կոչվում, այո, բարի կամքի դրսևորում Երևանը հանեց իր տեկնացությունը, կառավարությունը, ասենք, բանարեց, կոչ արեց, որ այսինքն համաձայնվեց Բաքվին աջակցել Բաքուն որպես COP26-ի մայրաքաղաք, և ի հակադրում են դրան Ադրբեջանը էլի բարի կամքի դրսևորում որպես և որպես պատասխան քայլ Հայաստանի թեկնածությունը աջակցում է, որպիսի բրոյի անդամ դառնա։ Սա արևելյան Եվրոպայից էլ է, սա շատ կարևոր է իրականում, բայց դրանից կար համատեղ, այդ նույն համատեղ հայտարարության մեջ կոչ արևելյան Եվրոպայի երկրներին, որպիսի իրանք էլ աջակցեն, որ Բաքուն լինի։ Այսինքն այստեղ, տեսեք, եթե ուղղակի գերիների հարց լիներ, սա կդիտարկենք որպես ուղղակի նեղ տարածաշրջանային կամ միջհասարակական ինչ-որ գործընթաց, հումանիտար, ասենք, չգիտեմ, նոր տարուց առաջ է եւ այլն, եւ այլն, եթե գերիներին փոխենք, որտեղ առավել եւս Ադրբեջանում մնում են Արցախի ղեկավարները, որոնք որ մեծ հաշվով ըստ Արցախի սահմանադրության կրել են պատասխանատվություն ամեն ինչի համար, այսինքն Ալիևը էլ կարիք չունի, ինքը ունի ճակերտներով, հա, ինքը ունի հրամանատարներին, դրա համար զինվորներին բաց թողելը պրոբլեմ չի։ Միևնույն ժամանակ, ինչու ոչ, այդ երկու, ես ենթադրում եմ, որ այդ են երկու հոգին են, որոնցից մեկը նաև մարդեր սպանել ստեղ բանում, ես երկուսին հետաբերում, այսինքն նոր տարվա դիմաց, ինքը ընտրությունների դիմաց, էլի հաղթող կարգավիճակում է, որտեղ ունի հրամանատարներին և բերում է իր մարդկանց, դրա դիմաց տալիս է 32 ոչինչ չորոշող իր տեսանկյունից մարդկանց։ Բայց այսքանով չսահմանափակվեց այդ COP26-ը եկավապացուցելու, որ սա մեծ գործընթաց է և կտրականապես համաձայն չեմ անսպասելիի հետ, առավել ևս համաձայն չեմ, որ սա երկկողմ որոշում է, նույնիսկ բանա էլ ծիծաղալու է, որտև հաշվի առնելով ԱՄՆ-ի հայտարարությունները և ԵՄ-ի հայտարարությունները, սա ակնհայտորեն և ասենք անմիջապես Օբրայանի գալուց հետո է եղել, չնայած ինչպես նշեցիք, մինչև Օբրայանի այցը այդ դիպուկահարի կրակոցներ, բայց քանի որ Նախիջևանից էր այդ կրակոցը և Նախիջևանը մի փոքր
անմիջապես Ալիևի ենթակայությունից դուրս տարածքը, ես ենթադրում, որ ուրիշ խաղացողների խառնվածությունն է եղել։ Ես վերջերս նկատում եմ, որ պետք է մի հատ հետ գնալ եւ հիշել, որ նոեմբերի 9-ին էլ էր Նախիջևանից այդ հայտնի ռուսական ուղաթիռը խփելը եւ ինձ մոտ ստացվում է տպավորություն, որ որոշ խոշոր խաղացող ճահիճներից ատմարոժենի փորձում է ամեն ինչ կասեցնել եւ սա ես կկապեի ավելի շուտ դեմա ուղաթիռը իրենք իրենց չեն խփել ով ասեց կարող էին այդպես էլ անել կարող էին պատվերտ դե խնդիրը լրիվ ուրիշ էր քանի որ ոչ մի պատասխանատու չի պատժվել ես իրանք ունեմ մտածել են ինչ որ մտածում եմ ոչ դիվանագիտական ոչ մի այլ ճանապարհով չի եղել նման բան լավ ամեն դեպքում էդ այդքան էական չի հիմա չխորանանք այսինքն բարոյական պատկերը ռուսաստանի վաղուց պարզ է եւ ես չեմ զարմանա եթե բացահայտվի դա այդպես իրականում սա Օբրայանի այցի արդյունքն է սա ԱՄՆ-ի արտաքին քաղաքականության դրսևորման եւ մեծ հաշվով հաջողության արդյունք է որովհետեւ ԱՄՆ-ն տեղափոխեց խոսույթը խաղաղությունից երկու կողմերին կոչանելուց տեղափոխեց Ադրբեջանի մեղադրանքներին մոտավորապես երկու ամսվա ընթացքում Ալիևը ստիպված եղավ համաձայնվել Որը կարող էր լինել Օբրայանի ուժեղ քարտը, որով նա խփեց այդ ամբողջը, ասենք մի հարվածություն։ Ինչ ասեք, էթնիկ զտումներ, Հայաստանի տարածքի, Հայաստանի տարածքում գտնվելու այդ բաները, իրանց զորքերի, այսինքն ագրեսիան պետության հանդեպ, պայմանագրիչ ստորագրելը, Արցախի պաշտպանության բանակի զենքզինամթերքը Ռուսաստանին տրամադրելը, որպեսզի տանի Ուկրաինա, շատ են, իրականում, որ հիշեք, մի հատ էլ կեղծ բան տարածվեց Ադրբեջանի իհարկե օժանդակությամբ ինչ որ անհասկանալի արտադրամասում բան ինչ որ մի հատ անհասկանալի բլոգեր ուկրաինացի հրապարակեց ինչ որ մի նկար որտեղ երկու սյունի վրա ընկերության անվանումը տպած եւ չգիտես ինչու բոլոր ռուսամետ ռուսական ալիքները ռուսերենով գրող ալիքները սկսեցին գորնալ նրա մասին, որ Ադրբեջանը 122 մմ-անոց բաներա պատրաստում ապահովում Ուկրաինային, ոչ մեկ չխորացավ, բա լոգիստիկան ո՞նց է դրա։ Այսինքն 122 մմ-ը նրանից է, որ դու ասենք, չգինեմ, բդիմի 700-800 հազարով 10 որ հետաքրքիր լինի։ 10 հազարով էդ ինչ, օրեկանա 10 հազար սպառվում Ուկրաինա։ Այսինքն սա կեղծ էր, սա ֆալշ էր։ Եվ բոլոր այն մարդիկ հայկական Telegram-ն ալիքներ, ովքեր դա տարածել են, ուղղակի նույն հիվանդությունը ունեն, իրենք չնայած 32-րդ տարին պատերազմում ենք, կամ 33-ը արդեն, ասենք ռազմական չի կարելի էլ այդպես ռազմական գործից չհասկանալ եւ նմանատիպ կուտ ուտել։ Հասկանալ է պետք, որ սա կուտ է, որովհետեւ հենց այդ փաստը ամենասկզբից պարզ էր, որ դա արվում է եւ հենց այդ ձևակերպումով Ուկրաինայի դրոշով բանով, որ Օբրայանը էսա գալու է, իրանք ասեն Օբրայանին, դե գիտես ինչ կամ էս պատժամիջոցների տակ մի դիտես, մենք Ուկրաինային բան ենք տալիս, 122 մմ անց ենք տալիս։ Դա արկեր։ Եղբայրը տենց չի։ Այսինքն փորձեց Ալիևը ամեն ինչ, տեսավ չի ստացվում, իրան ասել են, ասենք չգիտեմ, կոնգրեսում ասցին միջանցկացություն եմ, եկավ Օբրայանը, ասեց բեղերդ կտրաշենք, ուղակի, այդ ոնց էր, որ ասենք ինչքան արդեն, նոյեմբերի 9-ից քան տարի անց, 3 տարի անց է ձենձունը չկար ոչ մի կերպ, ինքը ոչ մի բան գերի չէր վերադարձնում, մինչև դրսից իրան չէին խնդրում, մեկ է հոպ արի ուտես մի անգամից փոխեց, դες չի լինում։ Սենց մոտավորապես մի շաբաթ առաջ ինչ-որ ինֆորմացիա գնաց, որ Ադրբեջանում նախագահական ընտրությունները պետք է լինեն 25 թվականին։ Հա, հիմա ես դրեմ եմ գալիս։ Եկեք տեսնենք մի օրում էլ ինչ պետք է լիներ, որ այդպեսի փոփոխություն եղավ։ Տեսեք, դա մի օրում չէ, դա ամեն ինչ փոխկապակցված էր այդտեղ։ Նախ ինքը սկսեց ձերբակալել եւ ոչնչացնել ընդդիմության մնացորդներին, շիիթական առաջնորդներին,
Հետո ինքը անցավ լրագրողներին, սկզբից լուրջ ընդդիմադիր, հետո ոչ այդքան ընդդիմադիր, հետո ուղղակի ճշմարտություն գրող. Մասին ամբողջական գործակալություններ ա վերացնում, նոր լրատվական գործակալություններ ա ոչնչացնում, մարդկանց այսինք զրկում ա ամբողջությամբ տեղեկությունից. Ինչի համար է սա պետք դիկտատորներին, սա պետք ա, երբ որ իրենք ընդդրություններին են պատրաստվում. Ուղղակի ոնց որ ինքը նախավազքը հավաքել էր մինչև 25, հիմա կանի ամսի 7-ին փետրվարի, որ այդքան էլ վատ չի, բայց մեծ հաշվով ոչ չի փոխում, իր համար այս պահին ճակերտավոր հաղթանակը ամրապնդելու, ճակերտավոր հաղթանակից հնարավորինս շատ քաղելու հնարավորություն, այսինքն ինքը ևս մեկ անգամ պետք է լեգիտիմացվի, որտեղ որքան էլ որ դա տարօրինակ չի, տոտալիտար ռեժիմները, դիկտատորները իրանք ավելի են կախված բնակչության ձայներից եւ օժանդակություններից, քան ժողովրդավարական, որովհետեւ ժողովրդավարության պարագայում դու ունես մեխանիզմներ, օրենքով, որոնք քեզ թույլ են տալիս ինչ որ կերպ նույնիսկ ցածր վարկանիշ ունենալու, Փաշինյան օրինակ, ցածր վարկանիշ ունի, բայց երկիր կայունությունը մնում է։ Դիկտատորների դեպքում դա այդպես չի։ Ինքը դիկտատորները հենց որ կորցնում են ճնշող մեծամասնության աջակցությունը, այնտեղ դլինում է հեղաշրջում, որտեղ հենց նույն շրջապատը զգում է, որ էս սրան բան է։ Հիմա ինչ է իրան տալու, թուլացավ, դե պետք է գցել, որտեղ ամբողջ պատմությունը միևնույն է գումարների մասին, ցանկացած դիկտատորական երկրում ամբողջ պատմությունը գումարն է, որը որ դու վերցնես, տիրապետում ես ոնց կես արմատ։ Ադրբեջանի համար փետրվարի 7-ի ընտրությունները դրանք հնարավորություն են Ալիևին ոնց որ դուրս գա այս պատմությունից ամենաբարձր հնարավորին վարկանիշով, ապացուցելով, որ ինքը իրավորից լավն է, եւ հետո արդեն դա կվերածվի, տեսեք, եթե ինքը տոտալ բռնաճնշում, չէ, դա տոտալ բռնաճնշումը, հա, ինքը ամբողջությամբ կտիրապետի Ադրբեջանին, տեսեք, եթե հիմա Իրան Օբրայանը չճնշեր, Ամերիկան եթե չճնշեր, դա Իրան հնարակամ, Իրան հնարավորություն կտար ընդհանրապես որևիցե կերպ ոչինչ չանել այս դաշտում, միջազգային հարաբերությունների դաշտում։ Մյուս կողմից սա Իրան հնարավորություն է տալիս այս քայլը նոյեմբերի փետրվարի 7-ին ընտրությունները անմիջապես դրանից հետո խաղաղության պայմանագիր կնքել Հայաստանի հետ, եւ խաղաղության պայմանագիր կնքել բանով արևմտյան պլատֆորմի վրա, որպեսզի պատժամիջոցների տակ չհայտնվի։ Երևի թե մեծ հավանականությամբ Իրան չնայած անգլերենի ոնց որ տիրապետումը, բայց թարգմանել են, որ Օբրայանը կոնգրեսում երբ հանդես էր գալի, ուղիղ հարցին պատրաստ եք դուք արդյոք պատժամիջոցների տակ վերցնել Ադրբեջանը, ինքը առանց դիվանագիտական ձևակերպումների կարճ պատասխանեց այո։ Այսինքն սա նշանակում է, որ դե Իրան ասել են, արդեն բացատրել են, որ դու չես կարող սենց լինես, դու պատժամիջոցների տակ ես հայտնվել, եւ այդ պատժամիջոցների տակ հայտնվելը այնպիսի գործընթացա, որ դրա համար բավարարա պարզբուն իմաստով մի 25-30 րոպե, նույնիսկ ոչ օր, սպասել այն հույսով, որ կարող է Բայդենը պարտվի, կարող է Տրամպը կրի եւ իրան ամեն ինչ կներվի, դա բավականին ռիսկային կանցնա, բաց նրանից, որ քանի որ սենատի եւ կոնգրեսի ընտրություններն են լինելու, իսկ ամենայում այդ բալանսը միշտ պահվում է, եթե հանրապետական նախագահ եղավ եւ շատ մոտիկ տոկոսներ, մեծ հավանականությամբ եւ կոնգրեսը եւ սենատը կլինեն դեմոկրատ, եւ դեմոկրատ սենատի եւ կոնգրեսի դեպքում ինքը հաստատ կպատժվի, այսինքն Ալիևի համար անխուսափելի այդ բանը, վիլկան, որ կար, այդ վիլկան արդեն խոսել են, չէ, ինքը ունի, եթե ինքը չի գնում ամերիկյան պայմաններին, ինքը Միլոշևիչից մինչև Կադաֆի սպեկտրի մեջ է իր ապագան, մա երևի թե հասկանում է, չեմ բացառում, որ հասկանում, ասենք ինքը չի ուզում մեծ հավանականությամբ Պուտինի պես գնա աշխարհին, ինքը ուզում է տարածաշրջանում ամենահզոր տղան լինի, ոչ թե համաշխարհային իզգոյի ոնց որ Պուտինն է, ինքը իր կարճ խելքով օգտագործում է, իդեպ ասեմ, որ Թուրքիայի հետ համաձայնեցված է, երկուսն էլ գնում են
Կները երկուսն էլ գնում են Ամերիկայի պահանջների կատարմանը։ Թուրքիայի բանը է թեմա։ Հա, այդ որ նշեցիք, դա էլ է մեջը։ Թուրքիա-Հունաստան հարաբերություններն է, որոնք պետք է բարելավեն։ Սա Միքայելն է։ Բացի դրանից, տեսեք, Թուրքիան հույս ունի, որ Իրան կտան հնարավորություն մոդեռնիզացնել, արդիականացնել եղած F-16-երը, որոնք 51-52 բլոկն է, մինչև V տարբերակը, որը որ նաև F-35-ի տեխնոլոգիաների մի մասը այնտեղ օգտագործվում, այսինքն գերարդիական են, արժ չկա։ Սրա խնդիրը դա Հունաստանի դիրքորոշումն է, ըստ Թուրքիայի հայտարարությունների, որ այս Թուրքիայում շատ լավ գիտեն, որ խնդիրը դա չի, կամ միայն դա չի։ Խնդիրը Ռուսաստանի հետ հարաբերություններն են, խնդիրը Ռուսաստանի պատժամիջոցներից խուսափելու օգնությունն է, այսինքն հենց այնպես չի, որ տպում են նյութեր, որ ինչ էր 5-7 անգամ մեծացրել է Թուրքիան չիպերի արտահանումը, որ թուրքական նավատորմն է, տանկերային, այսպես ասած, նավատորմն է, որը որ տանում է բաները, սա էլ են փակել, հա, նավթի, այսինքն Թուրքիայի վրա լուրջ ճնշում են գնում, մեծ պատկերավորն է, կտեսնեք, որ ԱՄՆ-ն և Եվրոպան և Եմեն համատեղ այդ Սելջուկ բոլշևիկյան բանի մոնստրին սկսում է խեղդել։ Եվ սկսում է խեղդել Թուրքիայից, որը ամենահեշտ խեղդվողն է, որովհետև Թուրքիան ի վերջո հասարակությունը կիսված է։ Առնվազն 45% ամբողջությամբ արևմտամետա, որը ապրում է քաղաքներում, որը ոչ մի կապ չի ուզում ունենալ ոչ իսլամիստների, ոչ Էրդողանի այդ բաների, ոչ Ադրբեջանի, ու ընդհանրապես իրանք համարում են, որ մոտավորապես Եփրատով Թուրքիան վերջանում է, այն կողմը բանա գազանանոցա, այսինքն իրանք քրդական հարցն էլ են տենց վերաբերում, քաղաքում ապրող Պոլսում, Սմիրնայում, բանում ապրող մարդիկերն, ովքեր տենց ուզում են գնան Եվրոպա, եվրոպական ոչի մեջ ապրեն, իրենց չի հետաքրքրում այդ գյուղի կյանքը, ավանդույթները, ադատները և այլն, նորմալ մարդ են էլի փախում։ Հիմա բացի այս ամեն ինչից, հա, կա Ռուսաստանի հետ համագործակցություն, կա հայտնի այս 400-ի խնդիր, որը որ որոշ տակ գլուխներ, ես կասեի տակ ու դատար գլուխներ, թե բա հեսա կտա Ադրբեջանին, այդ այս 400-ը։ Օքեյ, ես եւս մեկ անգամ պետք է ասեմ, հա, ցանկացած ուղղակի մեր դիտորդներին, ու ցանկացած մարդ, եթե հանգրզենքի անունն է տալի, մենք հասկացեք էլ ինքը ընդհանրապես ով է, ասենք եթե ինքը բան է, նկարիչ է, կամ ասենք պոետ է, ասենք մի լսեք տենց հիմարությունը, ես 400-ը տալիս են Ադրբեջանին, ինչ անի, ոչ մեկ չգիտի։ Ուրիշ հարց է, որ Իսրայելը, երբ որ տալիս է այդ էրոները, այսպես ասած, Ադրբեջանին, այդտեղ ես կասկածում եմ, որ ինքը վաճառել է Ադրբեջանին, քանի որ ես Նետանյահուին վստահում եմ մի քիչ ավելի քիչ, քան Էրդողանին, որովհետև Նետանյահուն ուղիղ վաճառք չի կարող իրականացնել Թուրքիային, որպեսզի չառաջացնի Ամերիկայի զայրույթը, բայց Ադրբեջանի միջոցով կարող է, որովհետև այս պահին Թուրքիային բարձր տեխնոլոգիաներ, այդ տիպի տեխնոլոգիաներ տրամադրումը ոնց որ թե բլոկա դրված, որովհետև առաջի հայացքից Թուրքիան իհարկե ՆԱՏՕ-ում է, բայց եւ իրական պատճառներից ամենախոշորը սա է։ Տեսեք, 44 օրյա ընթացքում եւ մինչեւ այդ բոլորս գիտենք, որ Թուրքիան F-16-ները տեղադրեց Ադրբեջանում, ինչը կոնտրակտով խստիվ արգելված, այսինքն Թուրքիայի F-16-երի չարդիականացնելու, այդ բոլոր պայմանագրերի կանգնացնելու, կասեցնելու հիմնական պատճառը այն է, որ Թուրքիան առանց թույլտվության ԱՄՆ-ի, Lockheed Martin-ի եւ այլն այդ կորպորացիաների, որոնք բան են, վերցրել այդ ինքնաթիռները, տեղադրել է Ադրբեջանում եւ արևմուտք ապացույցներ ունի, որ այդ ինքնաթիռները, գործանիշները կիրառվել են խաղաբնակության դեմ։ Սա է հիմնական պրոբլեմը, իրական պրոբլեմը սա է, այն անկախ ամեն ինչից է, ոնց էլ վերաբերվենք Մենենդեսի հարցը, որ Հունաստանը թույլ չի տալի Հունաստանի համար այդ F-16-ները, որ չեն տալի, դրա մասին չի խոսք, խոսքը նրա մասին է, և սրա մասին չի բարձրաձայնվում կոնգրեսում կամ սենատում, որովհետև կա ՆԱՏՕ-ի հարց, որովհետև սա այն գործողությունն է, որից հետո Թուրքիան պետք է խայտառակ պատժամիջոցների ենթարկվի,
որտեղ իրենք վերցրեն ամերիկյան զենքը եւ կիրառել են խաղաղ բնակչության դիմաց։ Եվ Թուրքիան պետք է ապացուցի, որ խաղաղ բնակչություն չի զոհվել, իսկ մենք ունենք ապացույցներ, որ զոհվել է, վերջ։ Այսինքն նույնիսկ եթե իրենք ուղակի եւ 16-ով թռել են եւ տվել են հետախուզական տվյալներ կամ կառավարել են բայրակտարներ, սա վերջ է, այսպես իր համար վերջն է, այսինքն ՆԱՏՕ-ի երկիրը ամերիկյան զենքով մասնակցել է էթնիկ զտումներին, եւ սա պրոբլեմա, սա պրոբլեմա է Էրդողանի համար, լուրջ։ Այս ամբողջ շիլափալաֆը, որ եփել է Պուտինը, Ալիևը եւ Էրդողանը մասնակցել է, սրա լուծումը բավականին ծանր է եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի համար, Ռուսաստանի համար լուծում ընդհանրապես չկա։ Ռուսաստանը տարածաշրջանից պետք է հեռանա։ Այս միակ լուծումն է, այսինքն վատ, լավ, չեզոք, ցանկացած ելք Ռուսաստանի համար հիմնված է նրա վրա, որ Ռուսաստանը տարածաշրջանից գնում է։ Չկա ելք, որտեղ Ռուսաստանը մնում։ Ինքը իր համար նույնիսկ շատ լավ սցենարի դեպքում ինքը պետք է տարածաշրջանից հեռանա, այլ տարբերակ չկա։ Հիմա վերադառնանք Ռայսի այցին, որը Մոսկվայում ինչքան էր աստիկի 5 ժամ փակ դռների հետևում խոսել են։ Նիկոլի Չապչկան էլ 8 ժամ խոսել։ 9 9 Բա Նիկոլ Պերերի վեճեր գնացել։ Միտմատ սենդվիչը չէիք տվել վարչապետին։ Սենց ասեմ, տեկտոնիկ փոփոխություններ են։ Հաշվի առնելով այս բան, Ռայսին պարզա իմացել է Իրանի հատուկ ծառայությունները բավականին ուժեղ են Ադրբեջանում, չեմ բացառում, որ նաև այստեղ են գործում, այսինքն իրանք իմացել են այս թեմայի մասը, որ Հայաստան-Ադրբեջան բանա լինելու։ Եվ հաշվի առնելով, որ Իրանը Հայաստանի հետ նաև համաձայնագրակնքել իրանական նավահանգիստների օգտագործման, Հնդկաստանի դեսպանը ասաց, որ մենք ուզում ենք, որ Չաբահարում Հայաստանը ներկա լինի, հիշում եք սրանից մի եւ մեկ ամիս առաջ նաեւ Մումբայի նավահանգիստում Հայաստանը որպես օպերատորի հարցեր քննարկում, որ դա կարող է լինի, հաշվի առնելով, որ մենք նոր առաջարկ ենք ստացել 155 մմ-անոց հրետանը գնելու բանից, եւ արդեն երբ դու նավահանգիստների օպերատոր ես, բավականին հեշտանում է հարցը, հա, ինչ որ խնդիրներ կան, որոնք արդեն ամեն մի տեղեկանք չի, որ պետքա վազես քո ձեռքով տաս, ասենք 80%-ը բյուրոկրատական գործընթացների պակասում, ոմանք 20-ը ամենակարևորը քաղաքական դաբրո։ Այս ամբողջը նշանակում է, որ Հայաստանը իր բնականոն զարգացման հուննա վերադառնում, այսինքն Հայաստանը դա Եվրոպայա, որը ապահովում է կապ դեպի, նո սենս ասենք արիստոտելյան լեզվով, ոիկումենիկ, այսինքն էս հելենիստական աշխարհի շրջանակներում, հա, Հայաստանը երբևիցե դեպի հյուսիս, որ երբեք որսը կապ չի ապահովել, Հայաստանը եղել է այս սենց ուղիղ դեպի Հնդկաստան, դեպի Չինաստան, այս ճանապարհի, ոնց որ մենք գնում ենք, խաչմերուկ չենք եղել։ Ես չգիտեմ որտեղից են վերցրել այդ թղթերը Նիկոլին տվել, որ Հայաստանը եղել է խաչմերուկ, բայց Հայաստանը խաչմերուկ չի եղել։ Պատմականորեն դա շատ պարզ է բանանում, երբևիցե ճանապարհներ Մեծ Կովկասյան լեռնաշղթայից դեպի հյուսիս չեն եղել։ Ոչ էլ հյուսիսից դեպի այստեղ, այնտեղից բան չկար բերելու, այս տարածաշրջանը ամեն ինչ արտադրում էր, ինչ որ պետք էր, ու բացի երևի Սլավոն Ստրուկ աղջիկներից, որոնց էլի ծովով էին տանում, ստեղով չէին բերում, որտովից կան սարի մեջ, ու բան։ Քսենոֆոնտից հետո հայտնի է, չէ, որ այս տարածաշրջանը, այս մեր լեռնաշխարհը նախատեսված չի քարավանների եւ ոտքով քայլելու համար, մարդիկ մրսել էին ազիվ, ճիշտ է, գարեջուրը իրանց համար բացահայտեցին 600 թվականին մեթեա, բայց ամեն դեպքում հայկական լեռնաշխարհը վատ խաչմերուկ է, ինքը ամրոց է, ուրիշ բան, որ մենք շատ բաներ արտադրում էինք եւ արտահանում էինք, այդ ինչ որ արտահանում էինք հարավ, արևելք, արևմուտք մեր մասով, նաեւ բաներ ենք
Շվեյցարացիների պես վարձկաններ են կարտահանել եկեք չամաչենք, այնց այրուձին հայկական կրվում էր ստեղից, այս ցերից, այնց էր, բայց մենք չենք եղել խաչմերուկ, մենք եղել ենք արևելք, արևմուտք ճանապարհի վրա, ընդ որում հիմնական երթուղին չի եղել, եղել է այնց երկրորդական երթուղիները, օքեյ, մենք օգտվել ենք, բայց մենք հիմա իրավիճակը փոխվել է, քանի որ հյուսիս արևմելք, այսինքն թուրքական, սելջուկական եկել նստել է Պոլսում, Եվրոպա Հնդկաստան ճանապարհը, դե թուրքականը իրանցը չի, չէ՞, սելջուկները հյուսիս են եղել, ինքը եվրոպական է, այնց հելենիստական ճանապարհով է ուզում անցնի, ինքը անցնում է, ինքը գալիս է, ասում է, ես Հայաստանով կանցնեմ, Իրանով կանցնեմ, կգնամ Հնդկաստան, ինձ այս սելջուկ բոլշևիկյան բանը պետք չի, դրանք անկայուն մերը չեն, սա խաչմերուկ չի դառնում, որևիցե պարագայում, ոչ մի պարագայում սա խաչմերուկ չի դառնալու, ակնհայտ է, որ չի լինելու, էլ եմ ասում, էլ ես անիմաստ պատմություն է, լրիվ անիմաստ, և որևիցե աջակցություն Հայաստանը ԵՄ-ից կամ ԱՄՆ-ից չի ստանա, եթե փորձի իրականացնել այնպիսի ծրագիր, որտեղ շահառուներից մեկը Ռուսաստանն է, նույնիսկ կարող եք չմտածել, չքննարկել, դա իմաստ չունի, որտեղ չի լինելու ծրագիր, որտեղ շահառուն Ռուսաստանն է կամ մեծ հաշվով ՀԱՊԿ-ի ԱՏՄ-ն, որը որ կստանա աջակցություն ԱՄՆ-ից կամ բանից, մյուս կողմից ես այդտեղ ուրիշ բան եմ տեսնում, մերոնք ինչ-որ փորձում են այս հարցը արագ-արագ բան անել, ուտացնել, թե բա սա լավ բան է, խաչմերուկը իրականում Զանգեզուրի միջանցք է, որ պատկերացնեք, խաչմերուկի թեման դա չինական թեմա է, ընդ որում չինական հակաարևմտյան, ոչ թե չինական տնտեսական շահութաբերության, դա ընդամենը ևս մեկ տարբերակ է տարածաշրջանից, Հարավ-Կովկասից և Կենտրոնական Ասիայից արևմուտքի դուրս մղելը, դրա համար եմ ես զարմանում, որ մերոնք ես ոնց որ ռուսներն են ասում, սպիսնեի տորբայի ոնց որ բան են անում, վազվզում են ես խաչմերուկի գաղապարով, ինքը ամբողջությամբ հակաքաղաքակրթական թեմա է, այսինքն խաչմերուկը դա հակաեվրոպական, հակահելենիստական քաղաքակրթության թեմա է, չի կարող լինել մի իրավիճակ, երբ դու տրամադրում ես ուժ, ռեսուրս կամ ներքին էներգիա սելջուկ բոլշևիկյան զանգվածին, ասելով, որ ես լավ բան եմ անում, չէ, դու վատ բան ես անում, ու հիմա պատերազմը գնում նրա մասին, որ դա չլինի, Բայդենի հայտարարությունները, որ 3-5 տարի այդ են ժամանակահատվածնա, որում կրիտիկական փոփոխություն է տեղի ունենում, ցավոք սրտի իրանք բանի մեջ չեն, հարմոնիայի մեջ չեն, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները դրանց հետ հարմոնիայի մեջ չեն, խոսքը, երբ որ խոսում է ԱՄՆ-ն այդ իրանց վերլուծական բաների վրա, այդ որ ասում է 5 տարվա մեջ փոխվելու է, դա խաղաղության մասին չի, Նիկոլ Փաշինյանի խաղաղության, խաչմերուկների և խտարով սկսող բոլոր մնացած բաները, իրանք ժամանակավրեպ են, այդ 90-ականների, զրոյականների խոսույթա, այսինքն դա 20 տարի առաջվա թեմա է, հիմա թեման դրա մասին չի, մի հարց է ստեղ, դա եթե դուք համարում եք, որ դա կեղծ նարատիվներ են, իսկ սկզբան է կեղծ, չեմ ասում կեղծ, ասում եմ անիմաստ, անիմաստ, եթե անիմաստ են, իրենք պետք է դրա մասին տեղյակ լինեն, ովքեր որ հեղինակել են և վազվզում են այդ, ուրեմն եթե տեղյակ չեն մի բան, եթե տեղյակ են, ապա կեղծ են, եթե վերցնում ենք տեղյակ չեն, բայց գուցե դա ուշադրություն շեղելու համար է արվում, այսինքն բոլոր խաղացողները, ում դա ներկայացնում են, նրանք գիտեն, որ սա չաշխատող բան է, ժամանակ է ձգվում, ուշադրություն է շեղվում, այս ամենը ես ներկայացնում եմ, որպեսի հարց տամ, այդ դեպքում ինչու է դա արվում այդպես, դե ես ասենց ասեմ, իրանք տեղյակ չեն, ես խիստ կասկացում եմ, որ կառավարությունում գլուխ գովալ չլինի, բայց ես 5 տարի իրանք իշխանության են,
ոչ մի անգամ չեմ տեսել, որ նման խորության ինչ-որ մեկը վերելուցություն որևիցե արծով տա։ Մենակ սու 30-ները բերելը բավարարա, որ հասկանանք, որ նման վերելուցություն ոչ մեկ չի արել, խորության, հա, ինչու չի կարելի բերել։ Վերից վար, լավ, մի հոգու բան չի, չէ՞ սա։ Չէ, ընդհակառակ, մի րոպե, կա, ասենք, ընդունենք մի 15-20 հոգի վերին խավում ԿՊ-ի, որոնց հետ, որ ես կաշխատեմ, ասենք, չեմ համաչի իրանց հետ աշխատել, ու իրանք պատրաստ են, իրանք ունակ են լսել, բայց նմանատիպ բաներ կամ դու պետք է թիմ ունենաս, իսկ մենք իրանց վերլուծական թիմը տեսել ենք, ահավոր թուլ է, բայց բացի նրանց, որ դու թիմ ունես, դու թիմի ասածը պետք է անես անկախ նրանից, ինքդ դրան հավատում ես, թե չէ, որպիսի այդ թիմը իրանք ունենան, իրանք պետք է այդ թիմում ունենան սոցիոլոգ, մատ մոդելավորում, վիճակագրություն, պատմություն, ռազմագիտություն, այսինքն այսպես conflict analysis resolution plus statistics plus բանը չկա տենց մասնագետ։ Դրանից մեզ մոտ թվում է, թե մասնագիտություններ, այո, որոնց մասին մոռացել ենք, մենք մասնագետ։ Այդպիսի մասնագիտությունների կարիք ունենք։ Ես իհարկե, ես ասենք պատրաստել եմ, ես դասավանդել եմ ինչ-որ 11 թիվը, ասենք հա պատրաստել եմ, բայց բոլոր նրանք ում ես դասավանդել եմ, իրանք արդեն իրանք կյանքի ուղին գտել են, իրանք պրոֆեսիոնալներ են իրանք ոլորտում, այսինքն եթե այն ժամանակ իրանց վերցնեին, ինչ-որ մի կենտրոն սարքեին, հա, որը որ սերնդե սերունդ փոխանցվի, մենք փոխանցեինք մեր գիտելիքները, իրանք վերցնեին, իրանք իրանցը բերեին, մենք այդ քննարկման արդյունքում մոդելը լներ, ոնց որ նորմալ պետություններում լինում է, դա կլիներ ուրիշ բան, բայց ոչ մեկին չեմ վերցրել, նույնիսկ իմ ուսանը, իմ մասին չեմ ասում, լավ, ես բան եմ, դժվար կոտրվող մարդ եմ, էլի ինչ չես կարա դու բանանես, ինձ մի անգամ ես ասեմ, սենց ասեն, դե գիտես ոնց որ մեր հորողբոր տղուն տենց հարմար չի, կարող է դու զգամ, կապ չունի ով է, ասենք ինձ համար միևնույն է, ով է դեմ ասկանինս, եթե ինչ-որ մեկը ապացուցում ես, ասում ես փաստերը սենց ասենց պտի զարգանացման, չէ, դի բան է, ինքը լուրջ պրոբլեմ ունի մտավոր ինձ տենց բան ասել։ Հետ են գալիս ուշադրության շեղում է սա, թե… Տեսեք, ստեղ ուրիշ բան կա, մի րոպե, ուշադրության շեղումը չի, իրանք պատրաստ չեն և վերցրել են այն ինչ-որ սեմինարներին, այն տրեյնինգ սեմինարներին, անում էին 2000-ականների սկզբին, կեսերին, այն ժամանակ ակտուալ էր, այն ժամանակ, որ Հայաստանը ելներ ասեր, սաղցապ կտայինք, ասեին ապրեք, հիմա սա ժամանակավոր է։ Եվ քանի որ սա ժամանակավոր է պա և չի համապատասխանում, այո, արևմուտքում բոլորը սենց են մոտենում այդ հարցին, դե ասպեն լավ, չեմ բրդիտեն իթե շորս, այսինքն ինչ ուզում են անեն, կարևորը պատերազմ չեն անում, թող վազվզեն, թող հիմա այնտեղ խաղաղություն են ասում, խաչմերուկ են ասում, ինչ ուզում են ասեն, ուզում են կամուրջ ասեն, միևնույն, մեկա դա չի լինելու, դե հիմա մարդեն թող զբաղվեն, բայց այդտեղ կա պրոբլեմ, մի բանա, որ դու, և ես տեղյակ եմ, որ բազմաթիվ տեղերում, նույն մեր բանը, սա ընկալվում է որպես տեսլական, երբ որ դու սրան դիտարկում ես որպես տեսլական, դա մի բանա, երբ որ դու անցնում ես գործողություններին, սա ուրիշ բանա, նորից եմ ասում, հա, Վրաստանը վերջի 30 տարում հայտնվել այն վիճակում, որ ապահովելով տրանզիտ Ադրբեջանից Թուրքիա և հակառակ ուղությամբ, իրանք ապրում են, դա իրանց բյուջեից գալի մասն է, Հայաստանը, որը կանգնում ասում է, չէ, եկեք ինձ մոտով տարեք, իրանց հացը ուտում է, չի կարելի սա անել, որովհետև դու ցանկացած բան, որը դու ես տարածաշրջանում գծում ես, դու պետք է գծես հաշվի առնելով նաև Վրաստանի շահերը, ոչ թե առաջնահերթը իհարկե Վրաստանն է, որ հաշվի առնես, չեմ ասում ենթարկվես իր շահերին, հա, ինքը չի կարող թելադրող հանդիսանալ, օքեյ, եթե Վրաստանը ասես, չգիտեք ինչ կա, վաղը ես Ռուսաստանի կազմի մեջ եմ մտնում, չի նշանակում, որ պիտի բանը, ինչպես նաև Իրանի շահերը, հիմա իմ կարծիքով, ինչ-որ տեղեկություններ ունեմ, որ Թուրքիայի սահմանը բացվելու է, շատ արագ, սա քայլերից մեկն է, այսինքն Թուրքիային մինչև ընտրությունները կտրուկ անհրաժեշտ է բան, հարաբերությունների բարելավում, ինքը գումարի խնդիր ունի, չնայած տեղական ինքնակառավարման, իրա մոտ մի քիչ սահմանադրությունով այդ դիմերը շատ ուժեղ են, այսինքն իրա համար Պոլսի քաղաքապետը
վարչապետից կարևորը։ Քանի որ այսպես թե այնպես ինքը Անկարայում չի կարող հաղթել Յավաշին, որը տենց Քեմալիստոտ, Գորշ Գայլոտ, այսինքն ինքը տենց դիպ սթեյթի ներկայացուցիչ է, բայց քաղաքականության մեջ չի խառնվում։ Ինքը տենց պատրաստի քեմալիստական վարչապետ է, ասենց ասեմ։ Իսկ բանը Ստամբուլի քաղաքապետը ինքը իսլամիստ է եւ քաղաքական բավականին լուրջ ռեյտինգ ունի, Էրդողանը պետք է իրան ոչնչացնեն։ Ինչ որտեղ նույնիսկ ժամանակին ընտրություններից առաջ մայիսին նույնիսկ Քılıçdaroğlu-ի հետ եւ իր այդ բաները խարցը լուրջ էր կանգնած։ Հիմա իրան պետք է պոլսում հաղթել։ Ինքը ամեն ինչ անելու է, որ պոլսում հաղթի։ Բայց բացի պոլսից բոլոր մնացած քաղաքները կան։ Կա բան Տիգրանակերտի բանի կողմերը, որտեղ քրդական ֆակտորը շատ ուժեղ է, այնքան դեղ էլ պետք է այդ ուղղաթիռային փող ասածը բաժանի, տանի փող բաժանի։ Իրան փող է պետք։ Այդ փողը ինքը կարա ստանա ամենակարևոր մուտքից։ Նույնիսկ այդքան հիմա բանը չի, հա, այդ F-16-ների հարցը չի, որը կամ Eurofighter-ների, որ ինքը այսպես թե այնպես չի ստանալու։ Սա լրջագույն խնդիրներ են Թուրքիայի համար։ Կա Հունաստանի հետ բարելավում գնաց, կա Հայաստանի հետ բարելավում, որը Բայդենը դեմը դրել է 21 թվականի հոկտեմբերի 20-ին, եթե չեմ սխալվում, 20-ից 22-ը Ռոմում G20-ի ընթացքում։ Շատ պարզ էր դա հնչում, որ Հայաստանը դեպի ծով նավահանգիստներ պետք է ունենա ճանապարհ։ Սա նշանակում է, որ բարելավում այնպես չի, այսինքն եթե ինքը հիմա սահմանը բացեց, դա արդեն բավարար չի, որովհետև ինքը շատ սխալ քայլեր արել է։ Հիմա նույնպես ասելու են, որ ոնց որ Չաբահարում, ոնց որ Իրանը ասեց, որ մենք իմ նավահանգիստներից կարաս օգտվես, ոնց որ կասնեն, նույն կերպ ասելու են բանի Թուրքիային, նույն կերպ դեմը դրվելու ասելու են բան 2-3 նավահանգիստ տուր, որտեղ Հայաստանը կարող օպերատոր լինի։ Դա կարա լինի Տրապիզունդը, դա կարա լինի Ադանան կամ, չգիտեմ, Մծմիննա, ոնց որ թե այնտեղ բանը, Մերսիննա, հիմնական նավահանգիստը։ Կամ ասենք, չգիտեմ, Ալեքսանդրետը, որը իրանք Իսկանդեր ունեն ասում։ Այսինքն Կիլիկիայի նավահանգիստներից մեկը, հա, որ մենք կարողանանք մանանենք երկաթգիծն աշխատի։ Այ էսա Ամերիկան ինչ որ անում է, էսա անում։ Եվ Հայաստանը ինքնաբերաբար վերադառնում է այնտեղ, որտեղ որ ինքը կար, սա արևելան, հարավ-արևելան Եվրոպա, մերձավոր արևելք, այստեղ ենք մենք։ Մենք ավելի շուտ խաչակրած արշավանքներից, այդ ոնց որ ասում են, արևելան թակավորություններից մեկն ենք։ Ոչ մեկի մոտ կասկած չկա, չէ՞, որ ասենք Երուսաղեմի թակավորությունը Եվրոպայի մի մաս է, հետո ինչ որ Երուսաղեմում է, կամ նույն Անտիոքի կոմսությունը, կամ Էդեսայի թակավորությունը։ Մենք այնտեղ ենք։ Հյուսիսը մեր հետ կապ չունի այս ամբողջ հարցը։ Հիմա ինչ ուզում են անեն, ոնց ուզում են անեն, մեզ դեպի հյուսիս պահելու այդ բաները, խաչմերուկների գաղափարները, իրանք մեր ոնց են ասում են, մեռելացին են, հա, են ասում, չեղած արդեն մեռած, բայց չի լինելու աջակցություն այդ հարցում առավել եւս արևմուտքից։ Նույնիսկ Իրանը չի աջակցի։ Իրանին պետք չի, ես չգիտեմ ինչից են որոշել, որ Իրանին դա պետք է, 5 ժամ որ նստած քննարկում են, հա, իրանք ունեն Կասպից ցովողի ճանապարհ, իրանք ունեն Ադրբեջանով ճանապարհ, Իրանը տալիս է Հայաստանին նավահանգիստներ, Հայաստանը գնում է այդ բաներով ԵՄ-ի հետ ուժեղացնում է հարաբերությունները։ Իրանը իհարկե կարող է շիիթական պետություն ապտեն, շարիաթական, բայց դալիկո հիմար չեն, իրանք լավ հասկանում են, որ Հայաստանը պոկվել է Ռուսաստանից եւ գնում է արևմուտք։ Հիմա թե իրանք ինչ են այնտեղ քննարկում, եւ 35-երն է, այդ շահիդների թեման է, թե ինչ որ բան է, պետք է հասկանալ, որ ամեն դեպքում Իրանը այդքան հակարևմտյան կրտումներ ունեցող պետություն է, այլ այնպես չի, որ ինքը բան։ Բայց Հայաստանի տեսանկյունից Հայաստանը դեպի արևմուտք գնալու Իրանը մեր դաշնակիցն է։ Շնորհակալություն, շատ իսկապես շատ հետաքրքիր էր այս ամբողջ պատկերները, երկար խոսացի, չէ՞, բայց ամբողջը մի հյուսվեց եւ մի պատկեր երևաց։ Սրանք առանձին իրադարձություններ էին, որոնք դե դուք տես տվեցիք հարցը։ Մենք բոլորը այսպես տեսանք, եթե հա, եթե քիսեք մաս-մաս կա, դուք դուքը տես տվեցիք։ Դրանք առանձին են, դրանք ամբողջը մի հյուսված են։ Եվ այդ շղթայի մեջ մի ուղակ է, որը կարևոր ուղակ է, նույն Շառլ Միշելը, Եվրոպական խորհրդի նախագահը ասեց,
ողջունեց, Հայաստանի, Ադրբեջանի եւ այլն առաջընթացն անվանեց, զգալի առաջընթաց այդ այնինչ տեղի ունեցավ երեկ, եւ ասեց հատկապես քաղաքական երկխոսության աննախադեպ բացումը։ Երկխոսության բացում, եկեք մի քիչ դրա մասին խոսենք։ Հայաստան, Ադրբեջան ինչ գործընթաց է սկսել, որքանով է դա ինչ-որ անկեղծ, ուր կարող է դա տանել։ Ոչ մտը, ոչ մի անկեղծություն չկա, ոչ մի գործընթաց չի սկսել։ Ուղիղ կապի գաղափարը կար, ուղիղ կապը միշտ եղել է, ոնց որ բերել են, մի քիչ մորճով խփել են այդ Աբշերոնյան սուլտանչկի գլխին։ Ստիպել են, բերել են։ Հա, ականջից վերցրել են։ Այո։ Բանը ասում բասկաթորին են դրա ականջները մեխել են բասկաթորի բանին, ասել են հեռախոսը եւ զանգի կվերցնես կխոսաս։ Մենք սովորություն ունենք, ես չեմ ասում ամեն ինչից վախենալու, բայց զգուշանալու հաշվարկ։ Ես դրա համար ասում եմ չվախեք։ Հաշվարկելու, այսպես սովորություն ունի մեր հանրությունը եւ մենք էլ պարտավոր ենք այդ թեման բարձրացնել։ Ինչով է դա լավ, ինչով է դա վատ, ինչով է վտանգավոր, ինչ օգուտներ կարելի է ստանալ։ Երբևիցե չեմ հասկացել ցանկությունը մարդկանց այդ բանը։ Տեսեք, սա մուլտիվարիատիվ մոդելի մեջ, այսինքն բազմաթիվ քայլեր, բազմաթիվ սցենարներ կան, որոնց արդյունքը մեծ հաշվով նույնն է։ Այսպես թե այնպես, ես ասել եմ դեռևս 20 թվականի հոկտեմբերին, Ադրբեջանը որպես սուվերեն պետություն դադարել է գոյություն ունենալուց, 44-ի ժամանակ եմ ասել, ելնելով նրանից, որ Թուրքիայի եւ Ռուսաստանի բաներ քայլերը ոնց Facebook-ում կա, հենց ես չեմ ասում, ազգրել եմ դրա մասը։ Ադրբեջանը որպես այդպիսին, ինչպես էլ այդ ճանապարհ անցնի, ինքը վերջում պետքա քանդվի, նորից հավաքվի, ինքը ինչ վիճակում, ինչ տեսքի կլինի, ինչ պարամետրեր կա, ու պատասխանի, դա այլ հարց։ Բայց որպես այդպիսին, նա այս Ադրբեջանը, որ կա, ինքը վերջանալու է, որտեվ նավթի պաշարները սպառվում են, մենք խոսել ենք ու տեխնիկապես Բաքու Ջեհանը այլևս մոտակա տարիներին դադարելու է հետաքրքիր լինելուց, Ուրսուլա ֆոն դեր Լայնի փոխվելուց հետո, քանի որ այնտեղ լուրջ գործընթացներ կան, բավականին լուրջ վերանայվելու է նաև Ադրբեջանի այդ կարգավիճակը, որտեվ ակնհայտ է, որ այնտեղ կոռուպցիոն սխեմաներ են աշխատել, եւ Տիգին Ուրսուլայի կորելը դաշտից նաև դրա հետ է կապված, ես վերջերս շատ աբան արել, ինձ թվում է իրեն Գերմանիայի դաշնային հանրապետության համապատասխան ծառայությունները բազմաթիվ հարցեր ունեն տալու նաև Բունդեսվերի այս ողբալի վիճակի հետ կապված, որը հիմնականում իր նախարարության ժամանակատեղ ունեց, այսինքն ինքը անմիջականորեն մայրտնա ու ստորագրություններով Բունդեսվերը ոչնչանում էր, անմիջապես ինքն է, այսինքն ինքը պատասխանատու է դրա։ Ես դրա համար չեմ հավատում երկխոսության, ասա երկխոսություն չի։ Սա ամեն մեկը իր կարծիքը ասում է, ուղղակի կա ինչ-որ խաղացող, խոշոր, իհարկե Շարլ Միշելը ողջունում է, որովհետև դա մի խաղացող է, դա արևմտյան կոալիցիան է, որը բոլոր մնացած ոչ ժողովրդավարական երկրների առջև դնում է նույն բանը։ Եթե տեսնեք նույն Մադուրոյի քայլերը հիմա, որը փորձում է Գայանայից մի կտոր պոկի, դա աբսուրդ է, չէ՞, մի կողմից, մյուս կողմից պարզ է, այդ մարդը ունի պայմանագիր Ռոսնեֆտի հետ, էլի ռուսական թեման է, այսինքն Պուտինը ինչ-որ մի պահ իր մոտ էլի բան է, ինքը տենց համարում է, որ հեսա Տրամպը գալիս է, ընդ որում իր ակտիվացումը անմիջապես կապված էր Բայդենի վարկանիշների անկումների հետ, այսպես կոչված, սա բավականին լուրջ է, և սա խնդիր է նաև ԱՄՆ-ի համար, ես պետք ասեմ, ցանկացած երկրի համար է խնդիր, երբ մարդկային կապիտալը չի բավարարում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների բունքը վերարկող բնակչության կրթական մակարդակը չի բավարարում 21-րդ դարի առաջին կեսին արդեն, որովհետև քառորդը ոնց որ դա առաջ քառորդը վերջանում, ու պիտի խոսենք առաջ կեսը, չի համապատասխանում այն մարտահրավերներին, որոնք մարդկությունը ստացել է հիմա։ ԱՄՆ-ն էնտենց է, բան չես կարող անես, Հայաստանում էլ է էնտենց, բայց Հայաստանում ոնց որ մենք սովոր ենք, որ դելավ էս ինչ երգիրա բան ես ասում, չեն հասկանում, նույն բանը ԱՄՆ-ն է։
ԱՄՆ-ում միջնակարգ այդ քոլեջ, մոլեջ, ՊՏՈ, ՄՏՈ այդ կրթության մարդիկ հիմնականում այդ միջին նահանգներում, հա, որոնք այնպես ինչու ոչ նաև Կալիֆոռնիայում է Տրամփ, տեսեք, դա լակմուսային թուղթ է։ Տրամփ ինքը վիարկող նորմալ մարդկությանը օգտակար բան արած մարդ չկա գրեթե։ Գրեթե որնա չկա ընդհանրապես, որովհետև իզոլացիոնիզմը այս 21-րդ դարի բանում, դա ուղղակի հնարավոր չի։ Դա հնարավոր չէ նույնիսկ Մոնրոյի կոնվենցիայի ժամանակ, չնայած որ դա հայտարարվում էր, որ լավ բան է, հա, Թեդի Ռուզվելտը ինչի համար դարձավ ամենասիրված նախագահ Ամերիկայի, որտեղ ինքը դուրս եկավ այդ թեմայից։ Նույն բանը հիմա մենք ունենք խնդիր, մենք ունենք խնդիր նրա պատճառով, որ ի դեպ կարամ ուրիշ օրինակ բերեմ, շատ խոսուն, Կեմերոնը վերադարձավ որպես արտգործնախարար։ Կեմերոնը, ով որ կտրականապես դեմ էր Մեծ Բրիտանիայի EMA-ից դուրս գալուն, Կեմերոնը, որը եվրոպական ինտեգրացիայի կողմնակից էր, բան չանցավ էլի։ Բորիս Ջոնսոն, հա, այն անասունը, այն Ֆարաջը, որը ամբողջությամբ դրեց, տապալեց Բրիտանիան, Բրիտանիայի վիճակագրությունը նայում ես, բան ես, վերադառնում 80-ականներ, բոլոր այդ լեգենդները նրա մասին, որ մենք առանձին կկնքենք Ամերիկայի հետ, առանձին Կանադայի հետ, առանձին Ավստրալիայի հետ, կնքեցիք հետո 500 միլիոն մարդ, միջին եկամուտը որոնց 25,000 է, ինչա, այսինքն դու դրա այդ շուկայից զրկվում ես, ի՞նչ ես տեղը ձեռք բերում, ոչ մի բան, միգրացիոն հոսք, սաղ պատմություններն էլ եկեք միգրանտ չընդունեք, եմ մի ընդունեք, ասենք Չեխիան է չի ընդունել միգրանտով, էր դրա համար Չեխիային բան անում, որ ամիկս գոր գրան կանցներ, այսինքն էս ա հարցը, տեսեք, հիմա Բրիտանիան ստիպված միջազգային հարաբերություններում վերադառնում է, այսինքն վերադարձնում է Կեմերոնին և վերադառնում է եվրոպական ուղու վրա, որքան էլ որ ինքը հիմա փորձի խաղալ առանձին պատմություն, նույն բանը ԱՄՆ-ն, Տրամփը եկավ, ամեն ինչ քանդեց, միևնույն է դիպ սթեյթը վերադարձրեց, ես սա ինչի համար եմ ասում, Տրամփը չի կարող հաղթել, չէ, Տրամփը կարող է մասնակցել ընտրություններին, բայց ինքը հաղթել չի կարող, Տրամպիզմը որպես այդպիսին Լևոնախտի մեն նման մի բան է, այդ Տրամփը որպեսի պատկերացնեք, այդ ռոբիկն է, վատ, ռուսի գործակալ, նույնիսկ եթե ռուսի իրան չի վճարում, ինքը ռուսի գործակալ է, որովհետև իր ուղեղը պակաս է, ծալապակաս է ինքը, ինքը չի կարողանում, ոնց ասեմ, ռեֆլեքսների վրա է ապրում, իրան թվում է, որ ես մեկ ուժեղ տղա է, ասում այո, ինչ ուժեղ տղա է, այս հենց է, իրա մտածելակերպը, նույնիսկ մեր ամեն մի զրուցարանում չի, որ այդ տիպի դեգեներատ կա, ամեն մի բակում չի, որը տենց հիմար լակոտ կա, ինչպիսին Տրամփն է, դուք ուղղակի իրա միմիկան նայեք, տեքստերը նայեք, կտեսնեք, որ դեգեներատ է, և սա ամենավտանգավորն է, որ մարդիկ ուղիղ տեսնում, որ դեգեներատ է, բայց ասում են, մենք իրեն ձեն կտանք, իսկ այդ ձեն տալու բանը նրանից է, որ տեխնոլոգիական հեղափոխությունը, post industrial արդեն, post information, այսինքն ոչ թե information, post information, ինտերնետի զարգացումը, այս blockchain-ը, այս թվային տարադրամը, այս դիեզերական ծրագրերը, հասկանում եք, Մարսի վրա ուղղաթիռ դառնում, այսինքն այն տարագությամբ զարգանում, որ մարդիկ, ովքեր ժամանակին ասում էին, «Ա, դե լավ է, էլի փեշակս կա, ես ինձ փողը կառնեմ, կգնամ Ֆորդի զավոդում, կլուչով գայկա բան կանեմ, ես ինձ փողը իրիկունը գարեջուրս կվերցնեմ, դիվանին կնստեմ»։ Ինքը մնում է խաղից դուրս։ Այն մարդը, ով որ չի ունեցել հավակնություն, ամեն օր դառնա ավելի լավը, ինքը դառնում ավելի վատ է, Մերֆի օրենքն է, եթե ինչ-որ մի բան ինձ ձեռք չես տալի, իրավիճակը վատից զարգանում է դեպի ավելի լավ, ավելի վատ, չի լինում, որ ձեռք չտես, ինքը լավանա, այսինքն ցանկացած մարդ պետք է իր վրա աշխատի, ամեն աստծո տված օր, դու չես կարող ամեն օր գնաս քարե ջուր խմես, երկու տարի հետո պարզվում, որ դու վաբշե լավ տղա ես, չէ, դու բարդի ես, ասենք դու պետք է ամեն օր վրա աշխատես, ամեն օր նոր բան կարդաս, ուսումնասիրես, ասենք դու չես կարող մնաս նույն տեղում ու հետո ակնկալես, որ մարդիկ քեզ
ասենք որ իսկ տրամպիստները ուզում են տենց տրամպիստները ուզում են վերադառնան այն ժամանակը ոնց որ ես եմ ասում եմ որ բանն էր այդ սովետը ուզողների 90%-ը սովետը չեն ուզում այն որ ասում են իրանք իրանք էրեկցիան են ուզում ոչ թե սովետը իրանք մեկ է այդ ինչ դա սուտ են ասում դրանց կեսը սոչի որ ասում են սոչի 25 ռուբլով գնում սոչին հեռու վերջից չեն տեսել Եթե լեգենդա, որտեղ են մարդն նայում ես մարդուն, տենում ես ինքը Սոչի կարար էլ ներ թե չէ։ Ինք կարար ներ պիցուն դա, բայց Սոչիում չէ կարա լներ, էլի տենց որտեղ են մարդով որ գիտի Սոչին, չէ։ Գագրի պիցուն դա, այդ դա տակ Սոչի առհա ձեր բախտից։ Եվ երևի թե արդեն դեպի վերջացնում ենք, բայց անպայման այս թեման էլ էր պետք ասել։ Միացյալ Նահանգները ասում են ի վիճակի չէ Ուկրաինային հետագան օգնության հետ կապված որևէ երաշխիք տալ ռուս-ուկրաինական պատերազմը եկեք նայենք հիմա այս սենատի հարցն է այնտեղ կապը այդ եմ ասում տրամպիստներն են էլի շատ շատ նեղ կուսակցական հարց են լուծում այս վերջերս խոսակցությունը ավում է դինք ասում հա զուտ ամերիկան չէ ներքին չի բուխջան արմեն ներքին դե որտեղ ինքը ամերիկայում է ինքը ներքին խոսակցություններն ու բան ուտում թեման հետևելն է այդ մագաները որոնք կոնգրեսում այդ 6 թե 8 ձայն ունեն շատ չի իրանք հիմա շանտաժի ենթարկելով հանրապետական կուսակցանը որովհետև ոնց որ թե ամենաբարձր վարկանիշ ունի Տրամփը իրանք շուտ թելադրում են բայց ամբողջ պատմությունը այն է որ իրանք ուզում են հարավային նահանգներում այդ պատը միգրացիոն օրենսդրության ոնց որ խստացումը կապում են իրար այդ պատի կառուցումը բանը որպիսի ներքին թակնված ոն բացեի բաց չեն ասում իհարկե բայց բոլորը հայտնի է դեմոկրատական կուսակցության աջակիցները հիմնականում առաջի սերնդի առաջի երկրորդ սերնդի միգրանտներ են հարավային նահանգներում հա իրանք բան են այդ այսպես կոչված լատինո բաներից են եւ մագաների ես ամբողջ բանը ուղղվածա դրանց դեմ որպիսի պետությունը Բայդենի ձեռքերով իհարկե իրանք ռիսկ չեն անի Բայդենի ձեռքերով բոլոր այդ լատինոսներին դնի out of օրենքից դուրս կարգավիճակով այսինքն կամ դեպորտանի կամ արգելի իրանք ընտանիքի անդամներին բերեն պատը կառուցվի իրանք պատժվեն բերտ նստեն այսինքն ինչ են անում էլեկտորալ հենքն են ոչնչացնում Բայդենը ես սրա համար եմ ասում իրանք այնքան ապուշ են որ ամբողջ բանը դե հասկանում եք անգրագետ պետեուշնիկների հավաքածուը չեմ ասում այդ կոնգրեսմեններ սենատորներ դրանք ուղակի բան են ասենք խնդիրա կատարում են չնայած այդ մագայի անդամները դրանք վարժեցված ապուշներ են իհարկե զանգվածը ասում է չենք ուզում ոչ մի բան որտեղից է դա գալի մեկ-մեկ ցանկացած մեկի կյանքում տենց մեկ-մեկ չէ էլի տենց մարդիկ կան այն որ ինքը տեստում է որ սկսում է չհասկանալ կատաղում է ասում է չէ ինձ էլ ոչ բան չի հետաքրքրում ես եմ ուզում ու վսո այ իրանք էտ են իրանք ասում են սահմանները փակեք ես ինչ կերում աշխարհում մեզ չի հետաքրքրում մենք պիտի մեր ֆորդի գործարանում մեր կլուչով գայք են ձգենք ամեն օր մեր գարեջուրը առնենք ու սաղ պիտի սպիտակ լինի ուրիշ գույնի մարդ պիտի չլինի այդ ինտերնետը անջատեք սաղ բաներն են ռեպտիլոիդներն են չգիտեմ աշխարհը կլոր չի աշխարհը քարակուսը այտենց որովհետև այտենց հարմար է այդ կոմֆորտի զոնայից դուրս չգալու թեման է հա այդ բաց թողումն է ու պետք չի ստեղ ասել որ ռուսական սովետական դպրոցը դրանից լավն էր նույն բանը ռուսաստանում եք տեսնում ամբողջ աշխարհը մեր դեմ է փագեք ոչինչ մենք մինուս 45-ը գնանք դուրսը բուտքում պետք արան, դա նորմալ է, մեզ չի հետաքրքրում, մենք կարանք դիմանանք ամեն ինչին, բայց տենց անասունի պես ապրում են, էլի սերունդներով, ասենք կարող է սենց ծառված 37 թվականին կառուցած գուլագի համար բարակում, մինչև հիմա ապրեն, մի հատ պատը չներկեն։ Ասենք նույն տիպի մարդիկ են, որ թողեք բան, մեզ չի հետաքրքրում, մենք առանց դրա կապրենք, ինչ ինտերնետ, ваших ինտերնետով նամ նինա, դա բան, այս տիպի մարդիկ են։ Այսինքն սա եթե ուզում եք պետք է վերադառնամ Արիստոտելին։ Արիստոտելը Օիկումենայի գաղափարը գիտեք, չէ՞, ինքը ասած գիծ էր։
ըստ Արիստոտելի օյկում են գիծեր, որը որ տենց ինքը բանով Բրիտանիայով գալիս էր, բայց արդեն ոնց որ Սև ծովից հյուսիս, Կովկասյան լեռներից հյուսիս ու այդ բաներից վերև, ինքը համարում էր, որ ապրում են բարբարոսներ, ուղղակի բարբարոսներ, անիմաստ է իրենց այդ շփումը, այնտեղ կրթություն չկա, մարդկություն չկա, ոչինչ չկա, այնտեղ մարդիկ ապրում են, բայց բարբարոս են իրենք, այ մոտավորապես նույն բանն է ստացվում, այսինքն կան ինչ որ մարդիկ, ովքեր պատրաստ են իրենց վրա աշխատել, ինչ դա քաղաքակրթության տարբերությունից է, եթե ես օիկումենայի մեջ մի արդեն Արիստոտելի ժամանակ մի 3-4000 տարվա պատմություն կար եւ մարդկությունը զարգանում էր, ապա այդ բարբարոսական տեղերում չկա, հիմա հետա խնդիրը, դուք ունեք, դուք կրթություն չունեք եւ պատմականորեն ձեզ ոչ մեկ չի բանանում, չի տանում դեպի կրթություն, չի ասում պետք է զարգանաս տղաջան, թե չէ վարիկը գնաս, քեզ ոչ մեկ չի ասում տղաջան, դու պետք է լավ սովորես, որովհետեւ դու հայ ես, որտեվ եթե լավ չսովորես, քեզ կճնշած կպահեն։ Չեմ ավարտել դեռ, ես տեսա երկու թեմա էլ եմ դուրս բերել, կխնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Ուրեմն մեկը շատ հետաքրքիր է, երևի բոլորը գիտեն, ամենայն դեպս այսօր դրա մասին խոսենք, դեկտեմբերի 11-ին Բրյուսելում անցկացվելու է Արևելյան գործընկերության երկրների արտաքին գործերի նախարարների համաժողովը։ Եվ Բորելն է ուրեմն նախագահելու և միջոցառմանը կմասնակցեն Հայաստանը, Վրաստանը, Ուկրաինան, Մոլդովան, այդ չորս հետաքրքիր չէ, սրանց գումարվում է Ադրբեջանը, գալու է, համենայն դեպս դա ենթադրում եմ, եթե հրավիրել են, իրենք ոնց կարող են չգնալ այդտեղ, միայն նշեմ, որ Բելարուսը հրավերը չի ստացել, քանի դեռ սանկցիաների տակ է։ Հիմա տեսենք, նորից եմ կրկնում, Վրաստան, Ուկրաինա, Մոլդովա, Հայաստան, տեսեք, սրանց գումարվում է Ադրբեջան։ Մենք բաց թողեցինք եւս մի բան, որ Վաշինգտոնում պայմանավորվել են հանդիպել Միրզոյան Բայրամով, այսինքն մոդելը բանակցությունների գնաց, սա էլ է շատ կարևոր, սրանից 10 օր առաջ որ հարցնեիք, վստահաբար կասի, որտեվ դա բացի հայտարարում, որ Ադրբեջանը և Բելարուսը դուրս էին մնացել Արևելյան գործընկերության բանից, հիմա էլ եթե հատուկ կարգավիճակով հրավիրված, դա նշանակում է, որ դուրս է մնացել, ուղղակի ինքը պետքա նորից դեմը խնդիրներ են դնելու, այդ խնդիրները կլուծի, հետո նոր կմտնի։ Եթե սա երեկը հայտարարվել այս ինֆորմացիան, հա, ինքը հենց դրա մասին, այսինքն հիմա, այո, հասկացա, այնտեղ տեսեք ինչ վիճակ կա, էլի Օբրայանի այցից հետո է սա, դե արևմուտքը բանավագործ չէ, հա, դե այս հայտարությունից հետո, որտեղ ոչ թե Օբրայանի այցից, դե Ադրբեջանի, հա, այդ հետևից տեսեք, շատ բան կփոխվի նաև բանակցությունները, երբ որ կլինեն Վաշինգտոնում, մի բան էլ կա, որը որ պետք է հասկանան, Ադրբեջանը դուրս էր մնացել Արևելյան գործընկերությունից, դա փաստ է, Բելարուսը դուրս է մնացել բավականին երկար, մինչև որ Լուկաշենկոն և ուկրաինական պատերազմը չավարտվի, որտեղ էս բանը, բայց կա մեկ այլ ուրիշ հետաքրքիր այդ ֆորմատի մեջ նյուանս, եկեք նյուանս դրան ասեմ, Ուկրաինան, Մոլդովան և Վրաստանը, իրանք նաև ասոցիացման պայմանագիրը ստորագրած հատուկ կարգավիճակով ԵՄ-ի երկրներ են, այսինքն Արևելյան գործընկերության մեջ իրանք դուրս են եկել արդեն այդ կարգավիճակից, այդ ոնց որ մեծացել են այդ շալվարի մեջից, շորտիկներից, իրանք միաստիճան բարձրացել, բայց իրանք այդտեղ մեջն են, որովհետև ուղղակի Հայաստանի համար սիրուն չէր դա պահել, որտեղ այնտեղ մենակ Հայաստանն էր մնում, այսինքն դա նշանակում էր, որ Եվրամիությունը ինչ անում, սա դիվանագիտական ինչ-որ քայլ է, բավականին հետաքրքիր, որ եթե Մոլդովան, Ուկրաինան, Վրաստանը հատուկ արդեն իրենց ստորագրությունով դուրս էր մնում, 10 օր առաջ, բուկվալնը 10 օր առաջ Ադրբեջան չկար, Բելարուս չկար, այդ դառնալ, որ այս 3 հնդեղ են գնում, այստեղ է գնում Եվրամիություն Հայաստան ինչ-որ պլատֆորմա, Եվրամիություն Հայաստան պլատֆորմ ունենք, սեպանա, որ մենք պտի իրականացնենք, բայց ոնց կլնի, բա մենք ունենք Մհեր Գրիգորյան ու Վահան Քերոբյան,
դրանք ամեն ինչ տորմուզ են տալի, երբ որ դու պլատֆորմը մեր կողքիս երկու կողմանի բանակցություններ են, նմանատիպ պերսոնաժների յուրաքանչյուր քայլ օրենքի ուժով կարող է դադարեցնել այդ համագործակցությունը, դրա համար պլատֆորմը մնացել է, մյուս կողմից կան բաներ, որոնք Հայաստանը շատ ավելի լավ է կատարել այդ պահանջներ կամ պահանջներ Եվրամիության կողմից, որոնք Հայաստանը շատ ավելի լավ է կատարել, շատ ավելի բարձր մակարդակի վրա գտնում, քան Ուկրաինան, քան Մոլդովան եւ քան Վրաստանը, միանշանակ, այսինքն մենք այդտեղ բան ենք, եւ այս տրամաբանության մեջ արևելական գործընկերությունը իմաստ ունի, որովհետեւ մենք կան բաներ, որ լավ ենք անում, կան բաներ, որ նրանց մոտ ավելի լավ է, մեզ մոտ օրինակ եթե կառավարության ռազմավարության մեջ ՀԱՊԿ-ի ու ԵԱՏՄ-ի փոխարեն գրածելներ, որ մենք ուզում ենք Եվրամիությանը ինտեգրվենք և Եվրոպական անվտանգային համակարգի մի մաս ենք մեզ զգում, մենք կլինեինք, ասենք, հաստատ կլինեինք Մոլդովայից առաջ, 100% կլինեինք Մոլդովայից առաջ, անկասկած, և եթե մենք հիմա օրինակ էս Ռուսաստանի ձեռքից վերցնենք երկաթգծի կոնցեսիան կամ բանը էներգետիկան, էլի կհայտնվենք իրանցից առաջ, այս խնդիր չկա, մենք այս պլատֆորմը սխալ ենք օգտագործել, մենք չէ, կառավարություն, այս պլատֆորմը սխալ է օգտագործել, ընդ որում մեր մոտ մեր անունից մանդատ ունենալով եւ մանդատ չունենալով մնալ ՀԱՊԿ-ի մեջ եւ ԵԱՏՄ-ի մեջ, իրանք ռազմավարական պլանի մեջ գրել են, որ ուզում են մնան, այ այդ մանդատը իրանք չեն ունեցել, հաստատ չեն ունեցել, որովհետեւ Ռուսաստանի դրոշի տակ դուրս եկած քաղաքական ուժը պարտվեց ընտրությունները, սա դիխատոմիկա չի լինում, որ էս բանը դու վերցնես իրա ծրագիրը, մտցնես քոնի մեջ, չի լինում տենց, էս հարց։ Ես շատ շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Կարեն Սարգսյանի հետ, սոցիոլոգ, վերլուծաբան, զրուցվարմեր Գահանե Առաքելյանը, բարենան ձեզ։